Համացանցում հայտնվել է օձի լեզու հաղորդման հերթական թողարկումը, որի ժամանակ Մհեր Բաղդասարյանը եւ Արաղ Ազարյանը քննարկում են այն ամենը, ինչ հետաքրքրում է իրենց։ Այս անգամ նրանց դիտարկմանն էր հայտնվել Լիլիթ Հովանիսյանը իր նոր տեսահոլովակով։ Մհերի խոսքով ինքը սպասում էր, երբ ճու վերադարձին, քանի որ միշտ էլ գեղեցկության կարիք կա։ Հաղորդավարը բավականին ջերմ էր արտահայտվել Լիլիթի մասին, նշելով, որ միայն կարելի է հիանալ, թե որքան է երկչու ամուսինը Վահրամը։ Սա տարում վերջինիս։ Ըստ Մհերի, Լիլիթը հրաշալի պրոդյուսերական նախագիծ է։ Մհերը նաև կարծիքի հայտնել, որ երգչու համար բեկումն այն փուլ է, քանի որ կամ նրան հաջողվելու է կրկին գրավել լսարանին, կամ նա բաց է թողնելու իր հնարավորությունը։ Մհերը նաև կարծիքի հայտնել, որ համացանցում հայտնվել են Լիլիթի չինական տարբերակները։ Հաղորդավարի այս խոսքին զուգահեռ կադրեր են հայտնվել Օքսի Ավդալյանի և Սոնա Եսայանի տեսահոլովակներից։ Իսկապես նայելով Օքսի Ավդալյանի տեսահոլովակները, թե արտաքնապես, թե երկելավոճոր, ակնհայտ նա կրկնօրինակում է Լիլիթ Հովանիսյանին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։